Դոլարի փոխարժեքը շարունակում է բարձرգնել Հայաստանի Կենտրոնական բանկերում։ Այսօրվա դրությամբ դոլարի արքի առավելագույն գինը 519-ից 520 դրամ է, վաճարքինը 525-ից 526 դրամ։ Մյուս կողմից զգալի բարձրացել է նաև եվրոյի փոխարժեքը։ Արմյուլ լրատվականը տեղեկացավ որ եվրոյի արքի առավելագույն գինը Հայաստանի Հանրապետության բանկերում այսօր կազմել է 632-ից 633 դրամ, իսկ վաճարքինը 650-ից 651 դրամ։ Այս դեպքում նկատենք Եվրոյի արքի ու վաճարքի միջև տարբերությունը կազմում է 18 դրամ։ Միշարկվել ու ցաբաններ ընդդում են, որ 2021 թվականին կորոնավիրուսի դեմ պատվաստումը եւ այդ հիվանդությամբ վարակված մարդկանց թվի նվազումը կարող է ենթանացնել աշխարհում տնտեսությունը, ինչը դրական կազդի նաեւ փոխարժեքի շուկայի վրա։ Բանն այն է, որ նախորդ տարում կորոնավիրուսի մասշտաբային տարածման պատճառով համաշխարհային տնտեսությունը ժամանակավորապես կանգնեց եւ ներդրողների շրջանում խուճապ առաջացրեց։ Աստվորոշ մասնագետների այս տարում mass-այական պատվաստումը ը կարող են հասնել կարանտինային սահմանափակումների հանմանը, բայց չնայած դրան այս տարվա առաջին ամիսներին աշխարհում վիճակը կորոնավիրուսով պայմանավորված լարված կմնա։ Այդ պիսով կճնշի փոխարժեքի շուկան։ Իսկ Հայաստանում դոլարի եւ եվրոյի եվ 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 փոխարժեքի բարձրացումը մասնագետները կապում են այդ շուկայում առաջացած դեֆիցիտի հետ։ Աստ մասնագետների ակնկալել են ալ երկներից ուղարկվող գումարները, որոնք դոլար են ուղարկում իրենց ընտանիքներին։